Ադրբեջանում սոցիալական ցանցերի աստղ դարձած հսկա ավտոբուսի վարորդին, որ ավտոկայանում դրիֆթ էր արել, հեռացրել են աշխատանքից, խիստ պատժել, հայտնել է ավտոբուսը շահագործող ընկերությունը։ Անկախ իրենց կամքից մեր կասառույցի վրա դրիֆթ են անում ադրբեջանցի իրավապահները։ Մեկ շաբաթ առաջ էր Ադրբեջանի հիդրոմետեառայությունը հայտնել, որ առատ տեղումներից հետո հնարավոր է մեր կասառույց լինի մի քանի շրջաններում։ Հյուսիսում ձյան բարձրությունը հասնում է 1 մետրի։ Կաթվածահար են Բաքվի փողոցները, տրանսպորտային կոլապսը ձգվում է կիլոմետրեր։ Ադրբեջանի արտակարգ իրավիճակների նախարարությունը զգուշացրել է, որ Բաքվի կենտրոնական փողոցներում մեծաթիվ վթարներ են եղել։ Վարորդներին հորդորել են շրջանցել մայրաքաղաքի կենտրոնը։ Միայն 3 գրեթե 50 մեքենա է բախվել։ Ամեն քայլափոխի վթարներ են Բաքվից դուրս եկող ավտոճանապարհներին։ Վատ եղանակի ու տեսանելիության պատճառով անգամ աղավազով բեռնված բեռնատարները չեն կարողանում հասնել դեպքի վայր։ Ձյան մեջ կորած է նաև Ալիևներին ծառայող կառավարական օդանավը։ Սպասարկող անձնակազմը փորձում է խելքի բերել ձնաթաթախ ինքնաթիռը։ Վաղվանից ադրբեջանցիներն արդեն կկարողանան շունչ քաշել, բայց ուրախությունը երկար չի տևի։ Տեղումները դադարում են, մի քանի աստիճանով բարձրանում է ջերմաստիճանը։ Մեկ շաբաթից նորից բուք ձյուն է սպասվում։ Գայանա Մովսիսյան, Արմեն Ապրեսյան, Հայլուր։